Ծագում է մանուկ արևը գարնան, Կովկաս լեռների ձյունի պատնեշից, զարթնում են մեկ-մեկ սարերն աննման, ձմռան անվրդով քնի մշուշից։ Ահա Լալվարի վիթխարի ուսին բազմում է արփին թարմացած ուժով, սարեր ու ձորեր իրար երեսին նայում են, ժպտում ամպի մշուշով։ Ոչխարը սիրուն բերում եք, վերա, ոչխարի առաջը ոչ չանես, կբերես տուն։ Էնպես ես քանը քներ դաստիարակում։ Իսկի մարդ կա, տենց իր երեխան կարող չի դաստիարակի։ Դեր ասեր, խտուկատ տես բերի, հալվա տես բերի, մի շիշ արախ տես բերի, ես կա փող տես, հա։ Սիրուն իրանք պահում են, ոչ են ուզում, ոչ են։ Բանակից եկել եմ, ես ինձ տուժվել, վերջում ու արկում չկա էլի, սուտ է գործ ասա։ Դժվար չի։ Չէ, հեշտ է, արդեն մենք սովորել ենք։ Ես խնդրում եմ, որ աշխատող լինի, թող գտեք բերեք, ձեզ էլ մաղարիչ անեմ։ Չկա, աշխատող չկա, ավելի լավ է մինիստր ճարես։ Մինիստր ճարես, ես իմ ճարես, քան կթոր ճարես։ Ասма դու չտես ծախե, քիչ ծախեմ, որ Ռամին ինձ ասա, քիչ ծախեմ, ասենք ես ապրանքը պահեմ։ Բերեմ տամ մի հատ պարազի չանտեղի, որ նա ծախի, խի ես ծախեմ։ Ասինքն գեղացուն ստորացնում են, ասма, եթե դու կով ունես, քեզ առաջ ասեին, նպաստ չտենք տա, մի էլ, ասինքն նպաստն ու օգնությունը պետք է լինի լավ աշխատող մարդին, որ մի քանի մարդ էլ աշխատացնի, մի քանի մարդ էլ լավություն անի։ Ոչ թե անբանին տա, ասի տարես կիու հոպ։ Սխալ պետությունում ենք ապրում։ Էս էլ չոպիցերին, որ ասма տնբում ենք այն ձևի։ Տենանք հլա ինչ ալում, մի տեղով կորչենք։ Մեր կառավարությունն ասма, էլ պետք չի, գնացեք Երևան, բարդուր շարեցեք։ Իսկ եթե գնանք բարդուր շարելու, կերտանք բարդուր շարելու ոչ Հայաստան, ուրիշ տեղ լավ գործ կանենք։ Դե մի էտա, ողջ ենք։